Մեր համայնքից այս պահին կծաբերդ հինգ հաղեր Ադրուկի տարածաշրջանի դիրքերում ծառայում են 6 երիտասարդներ, մոբրեստուսով են զորակոչվել, նրանք գրեթե արդեն 20-25 օրից ավել են եղել, պիտի արդեն սմենափոխ, հերթափոխ կային, պարզվեց, որ 3 օր առաջ ունեցել են, կապ են ունեցել, ծնողների հետ կապ են ունեցել, զանգել են և դրանից հետո կապը կդրվել է, փորձել ենք գնալ զորամասի հրամանատարին տեսնել այստեղի, փորձել կապեր ստեղծել, բայց ասում են, որ ոչինչ չկա, ոչ մի բան չկա, տղաների մոտ պարզապես ամեն ինչ նորմալ է, ու բոլորը զարմանում են, որ մեր տղաները այդտեղ ինչ գործ ունեն, որովհետև այսօր պաստորեն ադրբեջանցին գիտե, որ իր հողն է, մենք էլ պաստորեն գիտենք առանց սահման դնել, տարենտեղ մեծականակ զինվորական ուժեր ենք լցել, որոնք այսօր պաստորեն եղել են շրջապատման մեջ, և այս պահին մի մասը արդեն դերևարված են, ես չգիտեմ, մենք ինչ անենք, ասպես գժված ընկել ենք և ազգային ժողով, և մարդու իրավունքների պաշտպան, և կառավարություն, ինչ ուժեր ունեն, ծնողների մի մասը այս պահին Արցախում են, գիշերը գնացել են, ես որոշել եմ մնալ ստեղ, չգիտեմ, մի մասն էլ ընդեղ ճանապարհներ են փակում, չգիտեմ ինչքանով կկարողանանք. Եվ վերջնականապես, եթե չգիտեմ, Ռուսաստանի Դաշնությունն է հարցը լուծելու, միգուցե ինչ անենք, քաղաքական ապաստան պահանջենք, ինչ անենք, ընդեղից որից երկրից գնանք բրձնենք։ Այսինքն սահմաններին կանգնած են եղել տղաները, բայց ադրբեջանցիները համարելով, որ դա իրենց տարածքն է, այսինքն անվերահսկելի իրավիճակ է ստեղծվում։ Այո, անվերահսկելի, այս պահին ունեցած տեղեկատվությամբ անվերահսկելի իրավիճակ է ստեղծվել, հաստացի կա, ես երկու ծառայողից ճանաչում եմ, արդեն այսօր բանը տեսա նկարահանումները կա, որ ադրբեջանցիները խոսում են, փորձում են ծաղրեն, ես չգիտեմ իրականում աստված մի արածել, շարունակությունը ինչ կլինի, պարզապես քանի որ այդ տարածքից հետո շատ չեն եղածել, խնդրում ենք բոլորին, որպեսզի կարողանանք են բոլորի, ով կարող է, որպեսզի կարողանան գոնե, որ հաստատ տարան հասցրեցին Բաքու կամ ինչ-որտեղ, երևի չգիտեմ, երբ կստանան կամ կստանան, չեն կստանան մեր տղաներին, դրա համար մենք զարմանում ենք նույնիսկ խաղաղ պայմաններում 160 հոգի գերի վերցնել, չգիտեմ, ինչքան կարելի է անկազմակերպված մարդեր նղել և կորցնել ես կան, և զոհեր, չգիտեմ, և հիմա նորից վիրավորներ, չգիտեմ։ Հետ ինչից ելնելով եք դուք ասում, որ 160 են, այսքան այդ թիվը որտեղից։ Մենք մեր ունեցած, որովհետև իրենց ընկերներից, այսօր մոբ ռեսուրսի իրենց ընկերներից կեսը, այստեղ են, միշտ կապի մեջ են եղել։ Եվ Գյումրիից, Աշոտքից, Ամասիայից, Մարալիգի տարածաշրջանի մարզից, այսօր ինֆորմացիա կա, որ այդքան մարդ զորակոչվել է, ու նաև ընդեղ եղել են Իարգեն Հոկտեմբերյանի արմավիրի մոբն է եղել և այլն, դեղից այսօր խոսում է, որ զոհեր կա, ամենայն դեպս 160 հոգի Շիրակի մարզից են եղել, որոնց հլա չենք էլ կարող տիրապետենք, այս պահին նորմալ չեն էլ ասում կոնկրետ ինչքանն են գերի, ինչքանն են դիրքերում, բայց այսօր ծնողներ ընդեղից զանգում են, ամեն կես ժամը 1-20 րոպեն մեկ կապի մեջ ենք, ընդեղ էլ պաշտպանության նախարարության մոտ են, գնացել են նախագահի նստավայր, որպեսզի կարողանանք ինչ-որ բան անել, մենք էլ այստեղից խնդրել մեր իշխանություններին, եթե կարող են ինչ-որ բան անել, մեր տղաների անվտանգությունն ապահովել։ Հիմա դուք նշում եք, որ այսքան 2 հոգի են ազատանցի, ովքեր երության մեջ են։ Այս պահին տեսանյութերով 2 հոգի արդեն պարզ է, տեսել ենք, որ երկուսներին բնակիչներն են, և ես շատ քաչ ճանաչում եմ իրանց, շատ պարզ երևում է, կարող ձեզ էլ հիմա ցույց տամ, ես ճանաչում եմ, երկուսն էլ ամուսնացած, երկուսն էլ ընտանիքի տեր, կարելի ասել, մեկը նույնիսկ իմ սանիկս է, որ հենց հարևանությամբ ենք ապրում, ու մեր տղաները այսօր այս պահին նեղության մեջ մենք չենք հասկանում, ով է մեր կողքին։ Իսկ մյուսների գիտեք, որ համայնքներից են դուք։ Դե ունենք Լանջիկ համայնքից ունենք, Ամասիայի Սարապատ համայնքից ունենք, Աշոտքից ունենք, Գյումրիից ունենք, Անիից ունենք, Մարզի բոլոր տարածքներից ունենք, և ունենք նաև համայնքապետարանների տեղակալներ մարդիկ, որոնք պաշտոնական դիրքեր են զբաղեցնում, գնացել են, ունենք Գյումրու քաղաքապետերի, քաղաքապետարանի բաժնի վարիշներից ունենք, որ այսօր հրամանատարական գործնեցներ իրականացնում, ինչքան որ տեղեկացված ենք, իհարկե 100%-ով չգիտենք, բայց գիտենք, որ այդ քանակության մարդ կա, և ըստ զինվորականների հայտարարության այսօր բոլորը զարմանում են, թե ինչ գործ ունեն Խցաբերդում կամ Ընդհաղերում, որտեղ դեռևս սահմանը ճշտված չէ,
Արևան պետության հետ դերևս սահմանը ճշտված չէ, ու այնտեղ ճշտված սահմանների վրա բնականաբար խաղաղապաներ են հսկում, և բնականաբար ինչ գործուներ մեր զորքի են դերվել, չգիտեմ, սա իշխանով է իրականություն, տեղեկատվությունը ճիշտ է, թե ճիշտ չէ, համենայն դեպս այդ տարածքում, որ այսօր ադրբեջանցին գիտի Իրան հողն է, եւ մենք հայերենը գիտենք մեր հողն է, վերջապես չգիտեմ դրանք ով են ճիշտ են ու մեր։ Հիմա իշխանությունը ինչ պետք է անի, որ չի անում ըստ ձեզ այս իրավիճակում։ Դե որ իշխանությունն է որոշել, որ զորակոչ է արել, ու մենք էլ ինքներս նպաստել ենք այդ զորակոչին զինքումների հետ միասին, որ գնանք մեր սահմանները պահպանենք, բնականաբար եթե ինչ-որ բան անում են, ուրեմն մինչև վերջ դեր ենք առնելու այդ ամեն ինչին, որ այդ մարդկանց անվտանգությունը ճիշտ դրամանա։ Բայց այս դեպքում ո՞վ պետք է անի, եթե ոչ իշխում ասենք, ո՞ւմ ասենք, քահանան։ Եթե ես կարող եմ անել, խնդրեմ ինձ ասեք, ես գնամ։ Եվ այսօր սիրելի լրագրողը հարցի տալիս, թե ով է անելու, եթե ոչ իշխանությունն է, այլ ով։ Ինչ պետք է անեն, այսինքն թերացումներ ինչ անեն, եթե տարել են այդ զինվորներին առաջնագից սահմանները պաշտպանելու, եւ չեն կարողացել այսօր դերաբարվել են այդ տղաները, ուրեմն պետք է ամեն ինչ անեն, որ կարողանան այդ տղաներին հետ բերել։ Հաղախ պայմաններում 160 հոգի զինվոր են տանում, չգիտեմ, դիրքերից, ով ինչ պետք է անի, ով պետք է անի, ամենայն դեպս պետք է կազմակերպված, չգիտեմ, ծառայություն մատուցեն մեր ռազմական ուժերը, որպեսզի այսպիսի բաներ չլինի։ Պատերազմի ժամանակ հասկացանք, զոհեր տվեցինք, բայց պատերազմից հետո ինչ ենք անում։ Հիմա այսօր եկել եք Խորհրդարան, ում հետ եք հանդիպել բացի պարոն Գրիգորյանը, Վարկավաճ Հայաստանի ներկայացուցիչ, օրինակ կնախատեսվում եք ազգային ժողովի նախագահի հետ հանդիպել։ Ես ճիշտ ասած մարդու իրավունքների պաշտպանի, պաշտպանության հարցերի հանձնաժողովի Տիգին Զորաբյանի հետ եմ ուզեցել հանդիպել պարոն Գրիգորյանի աջակցությամբ, որպեսզի հարցը ներկայացնենք, նաև համապատասխան ուժերի հետ փորձել ենք կառավարություն մտնել պաշտպանության նախարարության վրա, հիմա ուզում եմ այստեղից դուրս գամ, գնամ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, այնտեղ ես նույն տեսանկարահանման նկարը հանված նյութերը ուղարկել եմ այնտեղ, որպեսզի նաև անուն ազգանուններով, վերջնականապես նրանց ծննդյան թվերով, ընտանիքի անդամներով, իրանց հասցեներով, որպեսզի կարողանանք, չգիտեմ, ինչ-որ բան, ինչ-որ կառույց կարողանանք մեզ օգնել, այլապես մեր բնակչությունը, կոնկրետ իմ համայնքի բնակչությունը ասում է, եթե այսպես է լինելու մշտապես մեր հետ, կամ մեզ քաղաքական ապաստան տան, գրել ենք, գնանք, չգիտեմ, Ռուսաստան ապրեն, կամ չգիտեմ, միգուցե վերջնական արդյունքում ես գոդին է, կդառնա ռուսական գոդի, հասկանանք, գոնե մեր պաշտպանությունը կապահովի։